Հանրապետության հրապարակի տակ գտնվող պատմական շերտը հնարավոր է կրկին բացվի և թանգարանի վերածվի։ Այդ ուղղությամբ արդեն աշխատանքներ են տարվում։ Գաղափարը կրթության, գիտության, մշակույթ և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին է, վարչապետ Փաշինյանն էլ օրեր առաջ ողջունել է նախաձեռնությունը։ Երևանի սրտում Հանրապետության հրապարակում ստորգետնյա քաղաք հայտնաբերվել է 2003 թվականին հրապարակի վերանորոգման ժամանակ։ Շինարարական աշխատանքների ընթացքում ասֆալտի վերին շերտը հանելուց հետո հայտնաբերվել են պատեր, սև ու կարմիր տուֆի սալեր, կավեսափորների մասեր ու ջրատար խողովակներ։ Հնագիտության և ազգագրության ինստիտուտի ավագ գիտաշխատող Ֆրինա Բաբայանը հրապարակի ստորգետնյա քաղաքը թանգարանի վերածելու նոր իշխանությունների նախաձեռնությունը թեև ողջունում է, ափսոսում է կորցրած ժամանակը։ Ինքը շինարարական արվեստի գլուխ գործուցիչ է։ Այն ժամանակ 2003 թվականին երիտասարդները գալիս էին, տուրիստներ էին գալիս, ասում էին՝ բաց թողեք, ապակի դրեք, սա գիտեք ինչ տուրիզմի։ Շատ խնդրեցիք կառավարությանը, կառավարությունը մերժեց։ Գաղափարը լավն է, սակայն շտապել պետք չէ, նշում է ՀԽՍՀ վաստակավոր ճարտարապետ Հրաչյա Պողոսյանը։ Յուրաքանչյուր քայլ պետք է մտածված արվի։ Բազմաթիվ խնդիրներ կան կապված հրապարակի հետ, նաև ավտոկայանատերմիներն են, և ստորգետնյա ամբողջ տարածքի ուսումնասիրությունն է, և ավտոկանգառների իջեցնել ներքևապետը։ Հրապարակը այսօր մեքենաների տրանսպորտային մի հանգույց, և հրապարակը պետք է բնականաբար վերադարձնել ժողովրդին, դարձնել այգի նման մի տեղ, որտեղ մարդիկ կարող են հանգստանալ։ Կադաստրի կոմիտեի նախկին ղեկավար ճարտարապետ քաղաքաշինարար Սարհատ Պետրոսյանն էլ նկատում է, արագության հաշվին մեծանում են ռիսկերը։ Եթե մենք սկսում ենք այս պրոցեսը, այս պրոցեսի բուն վերականգնման գործընթացը, ոչ թե հրապարակի քանդման գործընթացը, նվազագույն 2-3 տարի ժամանակ է պահանջելու։ Արդյոք այսօր կառավարությունը կամ ընդհանրապես պետությունը, որպես հանրույթ, մենք պատրաստ ենք նման բան անել, թե չէ։ Իսկ եթե մենք այս տարի ուզենք շփթը, այսպես ասած, անենք, ինչպես հաճախ լինում է եւ այլն, մենք փչացնելու ենք, մենք կորցնելու ենք այդ պատմական ժառանգությունը, որ շատ մեծ արժեքավոր հնարավորություն ունի։ Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետության թանգարան ինստիտուտի տնորեն Մարկ Գրիգորյանի կարծիքով հարցեր կամ որոնց պատասխանները դեռ անհայտ են։ Չկա նախագիծ, չկա առաջարկ, կա գաղափար։ Գաղափար, որ այսպես նետվել է դեպի օդ, և այդ գաղափարից այն կողմ մենք չենք գնում։ Հրապարակը միևնույն է, անընդհատ փոփոխվում է։ Եվ եթե խոսքը այդ հատվածի բացելու մասին է, ես սկզբունքորեն դեմ չեմ։ Ինձ համար հսկայական նշանակություն ունի, թե ինչպես է դա արվելու։ Եթե այդ ինչպեսը ինչ-որ մի ձևով ազդի հրապարակի ընդհանուր տեսքի վրա, ես լինելու եմ կտրականապես դեմ։ Մարկ Գրիգորյանն առաջարկում է հրապարակի ստորգետնյա քաղաքը թանգարանի վերածելու տարբերակները նաև Հայաստանից դուրս փնտրել։ Եթե մենք ուզում ենք զբոսաշրջությունը զարգացնել, եկեք միջազգային մրցույթ հայտարարենք, եկեք տեսնենք ինչ գաղափարներ կան, ինչ առաջարկություններ կան, գուցե եւ լինեն առաջարկություններ, որոնք հրապարակի ընդհանուր տեսքին չեն խանգարի։ Անելիքներն ու ժամկետներն այժմ քննարկման փուլում են, որոշումներ կայացնող խումբ է ձևավորվել, մանրամասնում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Կունենանք պատկերացում, թե ինչպես ենք դա իրականացնելու, և արդեն կհայտարենք մրցույթ նախագծային, հետո արդեն շինարարական։ Կան տարբերակներ, որոնք ցանկապատ են և կարող ես մոտենալ վերևից նայել, կան ամբողջությամբ ապակու տակ է առնված, կա մասամբ ապակու տակ է, մնացածը գետնի տակ թանգարանային հատված է, կընտրվի լավագույն տարբերակը, որը ընդհանուր հրապարակի այդ մոնումենտալությունը չի խախտի, բայց նաև լավ լուծում կլինի քաղաքի համար։ Նախարարի տեղեկացմամբ նախագծի բյուջեն դեռ չեն հստակեցրել, քննարկման փուլում է, առայժմ միայն տեղացի մասնագետների են ընդգրկել։ Մենք նաև նախատեսել ենք, որ եթե լուծումներ ունենանք, գործողումներ անենք տարբեր քաղաքներ, լավագույն փորձ ուսումնասիրելու և դա Հայաստան ներդնելու համար։ Որքան արագ, այնքան լավ, ասում է Արայիկ Հարությունյանն ու վստահեցնում, անհարմարությունները փորձելու են նվազագույնի հասցնել, սակայն եթե դրանք լինեն էլ, ապա միայն հոգուտ Երևանի։